Պարոն Բեգլարյան, ձեր խոսքը այսօր Արցախում գտնվող փոքրիկներին, ովքեր մեծ ասակների հետ հավասար պայքարում են Արցախի ապագայի համար։ Ես իրենք շատ-շատ եմ սիրում, իրենք ոչ թե ապագայի համար, այլ սկզբից ներկայի համար են պայքարում, եւ ես համոզված եմ, որ մեր փոքրիկները բոլորիս ջանքերով ավելի լուսավոր ապագա են տեսնելու, քան մենք ենք տեսել։